Переводы в Армению в один миг. В приложении «Фора Банка». Просто по номеру телефона. До миллиона рублей. «Фора Банк». Ваш банк выгодных переводов в Армению. Мезамиацель, гитуционери Азгайн Академии Патмутян Институт Тенорен, Ашот Мелконян Барадзес. Барадзес. Да, хортанышакан терекутян пэм узум сксэл. Мюнхенян айт хандипумнери цэто, Азербайджани нахага мэкнэлэ Анкара. Айтпэс эл пэтке линэр ерев. Гидэк, Арэмитян хартакиц, твумэрте Туркян наханджэц. Ըստ էության Ռուսաստանը հետ համաձայնեցված էր, որ առայժմ պետք է սարեցվեին այդ հարաբերությունները, բայց հետո երբ որ հնարավորություն ընձեռվեց նաև արևմուտքում ներկայացնելու իր շահերը, այսպես ասենք Ադրբեջանը, նա փորձեց այն ներկայացնել, թեպետ մենք գիտենք, որ նրանք միշտ էլ մաքսիմալիստական ծրագրեր են իրենց առջև դրած, և բնականաբար, երբ որ արևմուտքը իրենց առաջ խնդիր է դնում խոստումները շարունակել կատարել, Պրագայի հատկապես, որի համաձայն պիտի տարածքային փոփոխություններ չլինեն, նկատի առնվելով 29-8-ը և 86-6-ը։ Փաստորեն Ադրբեջանը դրանով էլ չի բավարարվում, և այն բանից հետո, երբ որ Եվրոպայում նորից իրեն պնդեցին, թե դու պարտավոր ես այդ պարտավորությունները ընդունել, բնականաբար ամիջապես ճանապարհ բռնեց դեպի մեծ երկրորդ մոտ, որպեսզի ճշտենք, որ մենք եթե բանակցում ենք Ադրբեջանի հետ, բանակցում ենք նաև Թուրքիայի հետ։ Այո, երևի թե առաջին հերթին Թուրքիայի հետ, Ադրբեջանի միջոցով ուղղակի։ Եվ բոլոր գործընթացները բնականաբար այդ արկիր ազդակ է եկել այսօր տրանսպորտի նախարարի հայտարարությամբ, որ Ադրբեջանը Նախիջևանին կանող ճանապարհի երկու տարբերակն էլ քննարկվում է։ Նախկինում այդպեսի լիբերալ մոտեցում չէր դրսևորում, ոչ Թուրքիան, ոչ Ադրբեջանը։ Հիմա ասում է, դե եթե հայերը չեն ուզում, մենք գնանք Իրանով, բայց չգիտենք Իրանն ինչ է մտածում այս ուղղությամբ։ Սա կարևոր հանգամանք է, ինձ թվում է, մեր այս բանակցային պրոցեսը։ Անկասկած, այդ տեսեք, նախ Իրանի հակա-ադրբեջանական կեցվածքը, որ ամիսներ առաջ շատ օրեցօր գնալով ավելի ընդգծված էր դառնում, մեղմելու նպատակով փորձեցին Իրանի հետ լեզու գտնել, և բնականաբար Արաքսի աչափով, եթե ճանապարհ էր տրվում արդեն շրջանցիկ Հայաստանին, ասում են այդ միտքը վաղուց է եղել։ Հա, իրականության մեջ այդ ճանապարհը կար, և պայմանը հետևյալն էր, որ եթե Խուդապերինի կամրջից դեպի արևելք ընկած հատվածով Ադրբեջանը մտնում էր Իրանի տարածք, պարտավոր էր Արաքսի աչափով հասնել մինչև Ջուլֆա, իրավունք չուներ Իրանի տարածքի որևէ հատված խորանալու, և միայն հասնելով ջուղայից հետո բեռները պիտի փոխվեին, տեղափոխվեին իրանական մեքենաների վրա, տարածվեին։ Իսկ հիմա տեսեք, հիմա խոսքը գնում արդեն երկաթուղու մասին, այդ ճանապարհը ընդլայնելու, բայց պարսպատունիկի լեռնաշղթան, որ այդ հատվածում գոյություն ունի, սարսափելի, այսպես դժվար անցանելի է, և ես չեմ պատկերացնում, թե դե մի քանի տասնամյակում հնարավոր լինի այդ ճանապարհը կառուցել։ Համենայն դեպս գոնե դիվանագիտական ֆրոնտում հնարավոր եղավ Իրանին հանդարտեցնել, որ այս մի միջանցքը, որը պետք է անցնի Հայաստանով, բնականաբար հարվածում է Իրանի շահերին, արանքից դուրս եկավ։ Ես կարծում եմ, որ մեր ամենամեծ սխալ այս հարցում այն է, որ մենք կարծես թե ուրիշ խնդիր չունենք Ադրբեջանի հետ քննարկելու, բացի Զանգեզուրի, այսպես կոչված, չակերտել միջանցքի։ Մոռանում ենք այն մասին, որ նախ ճանապարհները պիտի ապաշրջափակվեն, այդ թվում նաև այն ճանապարհները, որոնք Հայաստանը կապում են, օրինակ ասենք, Ռուսաստանի հետ, Դաղստանի վրայով։ Այսինքն մենք ունենք երկաթգից, որը որ հասնում է մինչև Իջևան, և Իջևանից Ղազախով դուրս է գալիս Դաղստանի վրայով դեպի Ռուսաստանի խորքերը։ Այնպես որ ես կարծում եմ, որ բանակցային գործընթացում առաջին պլան պետք է բերել նաև այս խնդիրը, որ նախ բոլոր ճանապարհներն են ապաշրջափակում, հետո նոր մենք մտածում ենք, թե այսպես կոչված Զանգեզուրյան միջանց գոյություն ունի թե չէ, և այստեղ Հայաստանի դերը բնականաբար պետք է միանշանակ ընդգծվի առանց շոշափելու Հայաստանի ինքնիշխանությունը։ Կոմունիկացիաների հարցը իհարկե առանցքային է, ոչ պակաս առանցքային է համարվում քարտեզների հարցը, որոնցով պետք է կատարվի այդ սահմանագծում, սահմանազատումը։ Ադրբեջանը այստեղ տարբեր անհամաձայնություններ դրսևորեց, ես չգիտեմ հիմա որ քարտեզի վրա պետք է կանգ առնեն, բայց հայկական շահը ինչ է պահանջում այստեղ, ինչպես պետք է վարվել։ Մանավանդ, որ մի քանի օր առաջ ռուսական կողմից եկան ազդակներ, թե ինչ էլ անեք, մեր ձեռքի տակ կան ավելի հավաստի քարտեզներ։ Այո, ռուսական կողմը հայտարարեց, որ իրենք ունեն Գենշտաբի
տոպոգրաֆիական քարտեզներ, մանրամասն 200 հազարանոց, որոնցով հնարավոր է ճշտել ամեն ինչ, թուփ, չգիտես, առու, բլուր, ամեն ինչ։ Սա, բայց հետո պարզվեց, որ դա հնարավոր չի անել, որովհետև Ռուսաստանի շահերին եւս դա հաստորեն չեր համապատասխանում, եւ դրա համար հանկարծ մոռացան տրվեցին այդ գենշտաբի քարտեզները, եւ Ադրբեջանի պահանջները եկան օրակարգ։ Ադրբեջանը սկսեց խարխապել աջ ու ձախ, թե որ քարտեզներով ինքը առաջադար իր խնդիրները, որպեսզի իր համար ձեռնտու լինեն։ Եվ բանը ասավ այնտեղ, որ հանկարծ Ալիևը հայտարարեց, թե 18-20 թվականների քարտեզներով պետք է դանք լինեն։ Հարց է ցակում, 18 թվականից 20 թվականի ընթացքում այնքան սահմանային փոփոխություններ են տեղի ունեցել։ Խոսքը ո՞ր քարտեզի մասին է։ Այստեղ ավելի խոցելի հատված չի՞, բանը։ Տեսեք, Ադրբեջանի համար շատ ավելի խոցելի է։ Իսկ դուք գիտեք, որ 1918-ին, երբ Ադրբեջանը հրճակեց իր անկախությունը, նրա մայրաքաղաքը Բաքուն գտնվում էր հայերի ձեռքին։ Ստեփան Շահումյանի եւ Հայաղապական Դաշնակցության, որոնք 10,000-ից ավելի զինվոր ունեին, եւ դրա համար նրանք մայրաքաղաքը հրճակեցին Գանձակը, Գյանջան իրենց պատկերացմամբ։ Եվ պատկերացրեք, եթե այդ սահմանների մասին է 18 թվականի, մեզ համար ավելի ձեռնտու է բնականաբար։ Եթե նրանք նկատի ունեն 20 թվականի արդեն ամռանը, երբ որ կարմիր բանակը 11-րդ բանակը ներխուժեց մայիս ամսին նախ Արցախ, հետո մտավ հուլիսի 5-ին Գորիս, օգոստոսին մտավ արդեն Նախիջևան, խորհրդային Ռուսաստանի գծած այդ քարտեզները 11-րդ բանակի, բնականաբար Ադրբեջանի դարձյալ կապ չունեն։ Դրանք ժամանակավորապես կարմիր բանակի կողմից օկուպացված տարածքներ էին, ըստ Թիֆլիսի 1920 թվականի օգոստոսի 10-ի համաձայնագրի։ Այնպես որ Ադրբեջանի պնդումները, թե այդ քարտեզներով սահմանազատում իրենց համար ձեռնտու է, շատ վիճելի է։ Դրա համար էլ, եթե խոսում են վերջին քարտեզների մասին, բնականաբար 75 թվականի քարտեզների մասին է։ Մեզ համար բնականաբար ամենաշատը քննարկվեց։ Այո, մեզ համար բնականաբար ամենաձեռնտու քարտեզները դրանք 1926 թվականից առաջ եղած քարտեզներն են, որովհետև դեռ 20 թվականի դեկտեմբերի 2-ի Երևանյան համաձայնագրով Հայաստանի տարածքը պետք է լիներ 42,000 քառակուսի կիլոմետր։ Եվ պատկերացրեք, տարիների ընթացքում պակասեց ամբողջ Կապանի դիմացի 26 գյուղերը, Վարդենիսի շրջանի այդ լճերի հատվածը, Շամշադինի Բերդի հատվածի, Տավուշի հատվածի բավականաչափ գյուղեր ամբողջապես անցան Ադրբեջանին, եւ սա արվեց Անդրկովկասյան կենտրոնական գործադիր կոմիտեի որոշումով, երբ որ հայկական կողմը միշտ բողոքներ էր ներկայացնում, նրանք պատասխանում էին, թե ձեր բողոքը մերժված է եւ սահմանային որևէ փոփոխություն այլևս չի լինի։ Ինձ թվում է, այս քարտեզային աղմուկը ինչ որ տեղ ադրբեջանական կողմը արհեստականորեն է սրում, որպիսի այն տարածքները, որոնք այս 3 տարիների ընթացքում նա գրավել է, շատ մեծ համար շատ էական նշանակություն ունեցող Ջերմուկի ռազմավարական բարձունքները, որ այդ աղմուկում խլացվի նաև այդ տարածքներից նրա հեռանալու պահանջը։ Միանգամայն ճիշտ եք, տեսեք, շատ հետաքրական է, որ տարբեր տվյալներով 200 քառակուսից մինչև 1000 քառակուսի կիլոմետր Հայաստանի տարածքից գրավելուց հետո Ադրբեջանը ոչ մի բնակավայր չի գրավել ու պահել, որովհետև սա արդեն ճչացող փաստ է, ոչ մեկը չի կարող ասել, թե Ջերմուկը Հայաստանին է պատկանում, թե չէ, բայց շրջակա բլուրները ինքը վիճարկում է, որովհետև ասում է, դա անմարդավնակ տարածք է, եւ քանի դեռ սահմանազատում եւ որևէ դեմարկացիա, դելիմիտացիա չի եղել, հնարավոր չէ դրա մասին հստակորեն խոսել։ Այդ դրա համար էլ նրանք բարձունքները գրավել են, ինչպես դա արեցին Արցախի պարագայում, մենք չմոռանանք, որ նրանք կարևոր այո, փարոխի հատվածը վերցրեցին իրենց ձեռքը, եւ հետո արդեն երբ իրականացրին սեպտեմբերի 19-ի ագրեսիան, շատ ավելի հեշտ եղավ իրենց։ Փարոխով իմջելած կարելի էր կռահել, ինչ է սպասվում։ Այո, նույնը տեղ ունեցա, կարող է Աստված մեռածը տեղ ունենալ Հայաստանի Հանրապետության հետ։ Մենք այն բարձունքները, որոնք Ադրբեջանը գրավել էր, պաշտոնական Երևանը խոսում էր բանակցություններ սկսելու պայմանով, որ միջև չհեռանակ այդ դիրքերից, մենք սահմանազատման բանակցություններ չենք սկսում։ Ես չգիտեմ, այդ դիրքում մնում է, թե չէ։ Ցավոք սրտի հայկական կողմը նահանջեց այս դիրքից, մեր մի քանի առաջարկությունները չընդունվեցին, այդ թվում նաև հայելային հերացումը։ Բնականաբար Ադրբեջանը պնդում է, որ ես շահեկան դիրքերում եմ գտնվում, և մտադիր չեմ բացարձակապես զորքերի հետ քաշելու, այդ թվում նաև Սև լճի հատվածում, ինչպես հայտնի այդ լճի ընդամենը 1/4 հատվածներ տրվել Ադրբեջանին, այն էլ 30-ական թվականների սկզբին, իբր թե իրենց անասուններին ջրելու նպատակով, քանի որ քոչվորներ էին։ Հիմա ամբողջ լճի շրջակայքը, գրեթե ամբողջ լճի շրջակայքը իրենց ձեռքին է գտնվում, Իշխանասարի հատվածը և Վարդենիսի շրջանի Սև լճի լճերի տարածքը։ Բաքուն կմարսի Արցախը։
Գիտեք, մեզնի շատ բան է կախված, և իհարկե կախված է նաև միջազգային իրադրության փոփոխման հետ. Այն, որ Ադրբեջանն ու Թուրքիան օրեցօր լկտիացան և օրեցօր նորանոր հարվածներ հասցրեցին Ռուսաստանին, իրենց նոր ռազմավարական դաշնակցին, դա երկրորդ կարծիք այստեղ լինել չի կարող. Եվ Ռուսաստանի պես իմպերիան կայսրությունը, որը Ռուսաստանում քչերն են այդպես մտածում միջին։ Համենայն դեպս զինվորական շանս շրջանում, ես շատ եմ շփվել նաև մտավորականության շրջաններում, նրանք համենայն դեպս այլ տեսակետի են և գտնում են, որ երբևէ Ռուսաստանը այսքան չէր լեկտիացրել Թուրքիային բացառությամբ 1920 թվականի, ինչը որ մենք 100 տարի առաջ տեսանք և փաստորեն նույն բանը մեզանում կրկնվեց։ Ես միշտ ուսանողների հետ դասախոսության ժամանակ, երբ խոսում էի 20 թվականի դեպքերի մասին, 1920 թվականի, ասում եմ, Աստված մի արածե, եթե ռուսների եւ թուրքերի շահերը նորից համընկնեն, դա մեզ համար իսկապես կլինի ողբերգություն։ Եվ 20 թվականի, ինչպես հայկական հողերի հաշվին նրանք խնդիրներ լուծեցին, Մուստաֆա Քեմալ եւ բոլշևիկ ադրբեջանցիներ եկան ընդհանուր հայտարարի եւ խորհրդայնացավ Ադրբեջանը առանց կռվի, դրոշը եւ գլխարկները անմիջապես փոխեց, մուսավաթականները դարձան բոլշևիկներ եւ Արցախի, Նախճեվանի եւ Սյունիքի, Զանգեզուրի հարցում ստացան խորթային Ռուսաստանի աջակցությունը։ Եվ հիմա նույնը տեղի ունեցավ, երբ որ նավթի առաքման խնդիր ունի Ռուսաստանը Ադրբեջանի միջոցով դեպի Եվրոպա, իսկ Եվրոպան էլ իր խաղն է։ Իհարկե խաղում բնականաբար շահերը համընկան եւ այստեղ ինչ որ իմաստով մենք մեկուսացանք։ Ռուսաստանի դաշնակցության նախագահ այնուամենայնիվ ասում է, որ Էրդողանը իմ ամենահուսալի ընկերն է, գործընկերն է։ Սա իհարկե զուտ դիվանագիտություն է, ես համոզված եմ, որ շիշտ։ Այո, բայց որ այսօր նրանք այդ բարապտի գործածեմ սիրախաղի մեջ են, այստեղ երկրորդ կարծիք լինել չի կարող, որովհետև Ռուսաստանը ելնելով իր աշխարհաքաղաքական այս ստեղծված անբարենպաստ իրավիճակից, նկատի ունեմ Ուկրաինայի պատերազմի ու արևմուտքի այդ հակամարտության օրեցօր խորացումը, բնականաբար ինքը իր պատկերացմամբ Թուրքիան համարում է չարիկներից փոքրագույնը եւ համենայն դեպս չեզոք մի երկիր, որին Ռուսաստանը պատմության ընթացքում մինչ այդ արդեն փրկել էր 1833 թվականին Ունքիարի Սկելեսի հարցության պայմանագրով, երբ որ Եգիպտոսի կառավարիչ Մուհամեդ Ալին արդեն գրավում էր մայրաքաղաք Կոստանդնուպոլիսը, 1920-21 թվականներին հույներն արդեն պարտության էին մատնում Թուրքիային եւ Ֆրունզեներն ու Որոշելովները գնացին եւ Սակարիայի ճակատամարտում ապահովեցին Թուրքերի հաղթանակը, ցավոք սրտի մենք արդեն տեսնում ենք պատմության ընթացքում երրորդ դեպքը, բայց որ ինչ վերք է, աղեն, երբ լսնես այդ վերքը, ռազմավարական առումով այս երկրները թշնամիներ են, դա երկրորդ կարծիք չկա։ Տեսեք ինչ է, պատմության ընթացքում 13 պատերազմ են մղել թուրքերն ու ռուսները, ամենագլխավոր նպատակը, որ ռուսներն իրենց արչեվ դրել են որպես այսպես կոչված բյուզանդական կայսրության իրավահաջորդ, նրանք 1453 թվականի Կոստանդնուպոլսի անկումից հետո պատկերացնում էին, որ իրենք են ուղղափառ աշխարհի տերը եւ Վլադիմիր Մոնոմախի գտակը անցել է ռուսական ցարերին եւ իրենք են եղանակ ստեղծողը, եւ բնականաբար այդ քաղաքական շահեր առաջ մղելիս նրանք ուզեն թե չուզեն բախվում են ցարգրադը գրավելու խնդրին, այսինքն Կոստանդնուպոլսի, Իստանբուլի նեղուցների խնդրին, երազում են դարձնել Սև ծովը ներքին ծով, բայց իրավիճակը այնպես փոխվեց Եվրոպայում եւ մասնավորապես Ուկրաինայում, որ նրանք ստիպված եղան իրենց դարավոր թշնամու հետ բարեկամություն անել, որի զոհը ցավոք սրտի մենք դարձանք։ Իսկ երկու առաջ կարծեմ Էրդողանը ասում է, Վաշինգտոնի եւ Անկարայի հարաբերությունները ջերմանում են։ Գիտեք ինչ կա, թուրքերին հասկանալ թե երբ ջերմացան, երբ սարեցին։ Արևմուտք Ռուսաստան հակասություն, այսինքն դա նշանակում է նաև Թուրքիա Ռուսաստան հակասություն եւ այդպիսի հայտարարություն, այդպիսի ռևերանս Վաշինգտոնի ուղղությամբ։ Այսինքն Վաշինգտոնն է ասում, որ Թուրքիայի եւ Ռուսաստանի հարաբերությունները, չէ, Էրդողանն է ասում։ Էրդողանն է ասում, ուրում հետ, այսինքն։ Ռուսաստանի դաշնակցության նախագահն է ասում, է մեր հուսալի գործընկերը։ Ես դինչ ասեմ, սա ես կարծում եմ դա ես մեզ եմ պատկերացնում այդ խառնաթողոյի մեջ, բնականաբար այդ ամբողջ արվածումը մեզ։ Եվ գիտեք ինչ, ստեղ ստացվել է մի աշխարհակաղակական այնպիսի բարդ իրավիճակ, երբ որ մենք փորձում ենք արևմուտքի հետ որևէ խնդիր լուծել, մեր այսպես ասեմ ռազմավարական դաշնակից չասեմ, բայց դաշնակից Իրանը, որի շահերը շատ ու շատ հարցերում համընկնում են, սկսում է խանդել։ Հակառակն ենք անում, Իրանին դուրս չի գալիս ֆրանսիական զենքի մատակարարումները մեզ, կամ հակառակը։ Այնպես որ երկու կրակի արանքում ենք հայտնվել, եւ ես կարծում եմ, որ այս իրադրության մեջ թիվ 1 դաշնակիցը մեր հայ զինվորը պետք է լինի, եւ ամենակարևորը հոգեբանորեն իրավիճակը փոխելը, որ մենք հիմա նոր անպարտելի հարևան չունենք։
Դա նույն հարևանն է Վազգեն Սարգսյանի խոսքերը։ Հիշենք, որ ոչինչ չի փոխվել, թշնամին մնում է նույնը, եւ եթե մի քանի ինչ որ ընդիշ զորամասեր ունի, որոնք որ նաեւ ցույց են տալիս, որ խոցելի են հայկական զորքերի հարվածների տակ, ինչպես թեկուզ դա տեղի ունեցավ, այսպես սովահարության ենթարկված 10 ամսյա հայկական զորաբանակի կողմից Արցախում, որը որ ավելի շատ մեծ վնասներ պատճառեց թշնամուն, քան ինքը գրեց այդ մեկօրյա պատերազմի ընթացքում, այնպես որ թշնամին չի փոխվել, ուղղակի հոգեբանորեն պետք է տրամադրել, որ եթե Ադրբեջանը այդպիսի այսպես ավանտյուրայի գնաց, փորձեց լայնածավալ պատերազմ վեր սկսել, չի մարսելու։ Ես դրանում համոզված եմ։ Մենք այս անգամ լրիվ մահվան դատապարտվածի նման ենք կռվելու, գիտեք։ Երբ որ մենք չէինք կռվում 1918-20 թվականին, որտեղ ռազմաճակատը շատ հեռու էր, մենք ասում ենք դեռ Երևանից շատ մարտերը հեռու են, բայց երբ որ եկան հասան մեր սահմանագլխին, մենք կռվեցինք 18 թվականին, Աքսել Բակունցից մինչև, ինչ ասեմ, Գրիգոր Ղափանցյան կռվեցինք։ Այո, այսօր էլ դա պիտի լինի։ Եթե թշնամին իմացավ, որ ինքը Հայաստանի վրա ագրեսիա ձեռնարկելու պարագայում կորցնելու է 20, 30, 40, 50 հազար զինվոր, իհարկե որը մեզ համար էլ շատ ցավալի հետևանքներ կարող է ունենալ, ինքը չի հարձակվելու Հայաստանի վրա։ Որովհետև Ադրբեջանում ևս որոշ հոգեբանական փոփոխություն կա, որ գիտեք ինչ կա, այսպես 90-ական թվականներին, երբ որ Կրտսեր Ալիևը ներկա, Իլհամը փախած էր, երբ հայրը սարսափի մեջ էր, աչուձախ խնդրում էր, միջնորդներ էր փնտրում, որպեսզի դադարեցնեն ռազմական գործողությունները, զավակը փախած էր։ Հիմա ռազմական գործողություններ Հայաստանում եթե լինեն, այդ նույն ժողովրդն ասում է, թե հիմա թող իրատղան գնա կռվի։ Մենք այլևս զինվոր չունենք կռվելու, որովհետև եթե ընդունենք, որ Արցախը, Ղարաբաղը իրենցն էր, այսպես ասենք, միջազգային իրավունքի ճակերտյալ շրջանակներում, ապա Հայաստանի Հանրապետության նկատմամբ որևէ ոտնձգություն շատ թանկ է արժանանալու հենց Ադրբեջանի և նրա զինվորների համար։ Դրա համար ես կարծում եմ, որ այնքան էլ մենք հուսահատ վիճակում չենք և պետք է լավ հասկանանք, որ ի տարբերություն 1918 թվականին, երբ որ մայիսի վերջին նոր պետականություն ունեցանք, հռչակեցինք, բայց հաղթանակ տարանք Սարդարաբադում, այսօր մենք դա կարող ենք անել։ Այնպես որ միայն հոգեբանորեն պիտի տրամադրենք, որ ինչպես սոտկի հատվածում մենք փառայեղ հաղթանակ տարանք, որի մասին քիչ խոսեցինք, ըստ երևույթին դա նաև բանակում, այսպես ասած, հոգեբանական ահռելի վերելք չապահովելու համար, նաև զսպելու համար մեր գրքերը դրական իմաստով, մենք ավելի քիչ խոսեցինք դրա մասին, բայց փաստը մնում է փաստը։ Բայց հետո համաձայնեցին գործառնը տեղափոխել, դա նույնպես մի քիչ։ Այո, նահանջ էր, դրվագ էլ եւ առավելևս ամերիկյան դրոշը բարձրացնելուց հետո երասխմ գործարան ամերիկյան տեղափոխվեց այլ վայր։ Սա նշանակում է, այո, գիտեք ինչ, այդ հոգեբանությունը, որ որքան զիջենք այնքան լավ, մեզ լավ տեղ չի տանելու։ Դրա համար ես կարծում եմ, որքան մենք այսպես պահանջատեր հանդես կանք Ադրբեջանի հետ հարցերում և հիշեցնենք, որ այդ դուք, որ անդադար ասում եք, որ Զանգելանից դեպի Նախիջևան ճանապարհ, այդ Նախիջևանը մեր հողն է, դա է հանիրավի տրվել 1921 թվականին Թուրքիայի ջանքերով Ադրբեջանին, և ձեզ հետ որևէ կապ չունի, չի կարող լինել մի երկիր, որը գտնվի արևելքում, հետո նրանից արևմուտք գտնվի մի այլ երկիր, Հայաստանը, հետո նորից Ադրբեջանը։ Այդ դրա համար նրանք տրամաբանորեն բերում են Զանգեզուրի այսպես կոչված ադրբեջանական լինելու հեքիաթը, և հետո մեծ Թուրքիային և Թուրանի գաղափարը կյանքի կոչելու համար ասում են, Հայաստանը որպես արևմտյան Ադրբեջան պետք է նորից վերադառնա իր տիրոջը և մեծ Թուրանի գաղափարը դառնա իրականություն։ Ես կարծում եմ, որ ամենամեծ աշխարհում կան ուժեր, որոնք շատ լավ հասկանում են, որ այդ պանթուրանիզմը լրջագույն վտանգ է ընդհուպ մինչև Եվրոպայի կենտրոնական շրջաններին, և այնպես որ նույն Ռուսաստանը, նույն առաջին Ռուսաստանը, դա է ուզում։ Այո, ես պետք է հասկանամ, որ մենք ամենայն դեպս այս տարածաշրջանում լրջագույն անելիք ունենք, և որպես գործոն պետք է շարունակենք վերականգնել մեր կարգավիճակը։ Մի հանգամանք եմ։ Մենք հայ թուրքական ինչ-որ ձևաչափ ստեղծեցինք շփումների, մի քանի այդպիսի հանդիպումներ էլ տեղի ունեցան։ Ինչ եղավ այդ ձևաչափը։ Այդ ձևաչափը կարծես թե սառեց, որովհետև Ադրբեջանը նորից սկսեց եղանակ ստեղծել։ Այսինքն այդ պահի համար պետք էր այն ստեղծել։ Այո, որովհետև երբ որ թուրքական կողմը հայտարարեց, որ այլևս խնդիր չկա, Ղարաբաղի խնդիրը լուծված է, մենք որևէ արգելք չունենք, տեսանք, որ լավ էլ կա, և նրանք սկսեցին խոսել նույնիսկ առանց նախապայմանների հայերի հետ հարաբերություններ ունենալու մասին։
Միաժամանակ հիշեցրին, որ նախապայմաններից մեկը դա այն է, որ Ադրբեջանը պետք է համաձայնի մեր այս հարաբերությունների մերձեցմանը կամ հարաբերությունների կարգավորման։ Այսինքն պայմանավորեցին հայ-թուրքական հարաբերությունները դարձյալ Ադրբեջանով եւ նախկին պահվածքից Թուրքիան փաստորեն որևէ նահանջ չկատարեց։ Սահմանը մինչև հիմա փակ է, երրորդ երկրների քաղաքացիների համար պիտի բացվեր, ինչ որ հատուկ ենք մի քանի հոգի անցել են այս ընթացքում երևի ձևի համար ցույց տալու համար, բայց համենայն դեպս Թուրքիան Ադրբեջանի միջոցով իրականացնում է իր քաղաքականությունը։ Թուրքիան լավ է հասկանում, որ Ադրբեջանի ձեռքին գործիք է շատ ավելի չգրգռելու համար Ռուսաստանին, որ ինքն է խառնվում այս գործերին եւ իր աներիքներն անում է Ադրբեջանի ձեռքով։ Եվ այստեղ Ադրբեջանը, երբ որ ժամանակի մեր մասին խոսում էր, թե մենք գործիք ենք ռուսների ձեռքին, հիմա պետք է ընդունի, որ ինքը ուղղակի գործիք է նույն Թուրքիայի ձեռքին։ Այսինքն Թուրքիայի հետ առանց նախապայմանների որևէ բանակցություն միֆ է, հա՞։ Չեմ ուզում շատ հետ պատմություն գնալ ֆուտբոլային դիվանագիտություն, հետո դրան հաջորդած ժամանակ, հիմա ինչ տեղի ունենում։ Գանք այդ եզրակացության։ Թուրքիան իր կայսերական մտածելակերպից չի հրաժարվել։ Դա էլ նրա ողբերգություններից մեկն է։ Ընդհանրապես ցանկացած կայսրություն, որը որ մի քանի անգամ փլուզվել է այսպես։ Ես մտածում եմ մեր հարաբերությունների կարգավորման եզրը որտեղ կարող է լինել, եթե կա այդպիսի եզր։ Ուրեմն, գիտեք ինչ կա, թուրքերին որևէ զիջում անելը բերելու է թուրքական մաքսիմալ պահանջների։ Վերցրեք 1918 թվականի թուրքական արշավանքը եւ 20 թվականի։ Երկուսի դեպքում էլ ասում էին՝ Երզնկանգը գրավենք, կանգնենք։ Հետո եկան Էրզրումը գրավեցին, կանգ չառան։ Հետո Կարսը գրավեցին, կանգ չառան։ Հետո եկան հասան Ալեքսանդրապոլ, այն էլ գրավեցին մայիսի 15-ին եւ հասան Սարդարաբադ։ Նույնը տեղի ունեցավ 20 թվականին։ Խորհրդային Ռուսաստանի հետ համաձայնեցված էր, որ շախտախտ սողանլուղ այդ հատվածից նրանք չպետք է անցնեն։ Հենց անցան, Չիչերին աղմուկ բարձրացրեց, թե մեր պայմանավորվածությունը թուրքերը խախտեցին եւ արդեն շարժվում են ավելի դեպի արևելք եւ շատ հնարավոր է նույնիսկ Բաքուն գրավեն։ Այսինքն թուրքերի մոտ սրբություն գոյություն չունի։ Դա դարերով եկող քաղաքականություն է եւ ցավոք սրտի մենք ենք այդ քաղաքականության անմիջական, այսպես ասած, դարը պատուգները կրողը։ Այսքան է այսօր, շնորհակալություն, որ եկաք։ Շնորհակալություն։